Պարոն Վարչապետ, այսօր գրանցվել է վարակվածների թվի ռեկորդային ցուցանիշ։ Արդյոք ժամանակը չէ ավելի խիստ միջոցառումների դիմել վարակի տարածումը կանխելու համար։ Կրկին խոսվում է նոր կարանտինի անցնելու հնարավորության մասին։ Ունենք չափումներ, արդյոք նախորդը արդարացված էր, ինչ տվեց նախորդ կարանտինը, որքանով իշխանությունը կարողացավ պատրաստվել կորոնավիրուսի թվաքանակի աճին։ Նո, արդեն կա պարզ վիճակագրություն, մենք հիվանդանոցային տեղերի շատ հսկայական ծավալում ենք իրականացրել, միայն 5 անգամ ավելացել են հիվանդանոցային այն տեղերը, որոնք կարող են սպասարկել կորոնավիրուսով հիվանդներին։ Ինչ վերաբերում է խիստ ռեժիմի անցնելու, ըստ էության դե յուրե շատ խիստ ռեժիմի այսօր սահմանված երկրում, խնդիրը դե ֆակտոյի մեջ է։ Եվ ելի ասում եմ, այստեղ մեր հոգեբանական, մեր կառավարության եւ հանրություն կառավարություն հարաբերությունների մեջ հոգեբանական շատ լուրջ բան կա, պրոբլեմ կա, որովհետեւ այնուամենայնիվ, ըստ ամենայնի, մեր կառավարությունը իր ծագումնաբանությամբ այդ հակահամաճարակային կանոնները պարտադրելու առումով ունի ինչ-որ հոգեբանական գիծ, որը չի կարողանում անցնել, որովհետեւ մենք ըստ էության բոլորով ենք այսօր կառավարություն, բոլորով ենք կառավարություն ձևավորել։ Մենք ասել ենք, որ մենք մի ընտանիք ենք, եւ եթե հետեւաբար ընտանիքի մի հատվածը կներեք արտահայտությանը, պետքա դուբինկաներով առողջություն պարտադրի մյուս հատվածին, սա մեզ համար շատ լուրջ հոգեբանական շեմ է, հոգեբանական գիծ է, եւ սա ամենամեծ պրոբլեմն է, որ տեղի է ունենում։ Ես էլի եմ ասում, երկրում վախի մթնոլորտը վերացած է, այսինքն վախի մթնոլորտ չկա, բայց նաեւ մենք մեր փոխադարձ իրար իրավունքների նկատմամբ հարգանքը չենք բերել պատշաճ մակարդակի։ Եվ այստեղ այո, ժամանակը վաղուց է անցել, որ գնանք շատ խիստ միջոցների։ Եվ ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, իրավապահ մարմինները պիտի ապացուցեն, որ պատրաստ են ի վիճակի են իրականացնել իրավիճակին համարժեք խիստ եւ խստագույն միջոցներ հակահամաճարակային կանոնները պարտադրելու համար այն տեղերում, որտեղ դա հրաժեշտ է։ Շնորհակալություն, այսքանը։ Ես էլի ուզում եմ այնուամենայնիվ ընդգծել կրկին, որ մեր առողջապահական համակարգը իսկապես շատ լարված է աշխատում, եւ էլի գիտեք, շատ են ասում շնորհակալություն բժիշկներին, շնորհակալություն բժիշկներին, բայց եկեք ոչ թե ասենք շնորհակալություն բժիշկներին, այլ ցույց տանք մեր վարքագծով մեր գնահատանքը այդ մարդկանց նկատմամբ, որոնց չարչարանքը ի վերջո պետքա բերի կոնկրետ արդյունքները, եւ դա կախված է մեզնից։ Շնորհակալ եմ, պահպանեք հակահամաճարակային կանոնները, այսքանը։